Երկու ռազմական տրանսպորտային AN-124 և IL-62 օդանավերը երեք ժամանել են Վենեսուելայի մայրաքաղաք Կարակասի միջազգային օդանավակայանն, այս մասին երեք հայտնել են մի շարք լատինամերիկյան, մասնավորապես El Comercio, Noticiero Digital, WebInform.mil և Eva Media կայքերը, ինչպես նաև արևմտյան և ռուսական լրատվամիջոցները։ Ռուսական օդանավերը, որ Կարակաս են ժամանել Սիրիայից և Սենեգալից, տեղափոխել են 99 ռուսաստանցի զինվորական բարձրաստիճան գեներալների, ինչպես նաև 35 տոննա բեր։ Թե ինչ տիպի բեր, հայտնի չէ։ Ռուսական զինվորականների մասին հայտնել է վենեսուելացի լրագրող Խավիեր Մայորկան։ Մայկիտո օդանավը ժամանել 99 ռուսաստանցի զինվորական Ռուսաստանի ցամաքային ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ-մայոր Վասիլի Տանկաշուրովի գլխավորությամբ, նրանց օդանավակայանի նախագահ Սրահում դիմավորել է այդ երկրի գործող նախագահ Նիկոլաս Մադուրոյի ադմինիստրացիայի միջազգային կապերի բաժնի ղեկավար փող ծովակալ Մարիանի Մատոյը, ինչպես նաև Ռուսաստանի դեսպանության և Վենեսուելայի զինված ուժերի ներկայացուցիչները։ Թվիտերում գրել է վենեսուելացի լրագրողը, ում գրառման վրա հղում են անում միջազգային լրատվամիջոցները։ Այս այցի նպատակի մասին ոչինչ հայտնի չէ, ինչպես նաև չկա այս տեղեկության պաշտոնական հաստատում, լռում է թե պաշտոնական Մոսկվան, թե պաշտոնական Կարակասը։ Վենեսուելայում բողոքի զանգվածային ակցիաները վերսկսվել են հունվարի վերջին, Նիկոլաս Մադուրոյի կողմից երկրի իշխանության ղեկը երկրորդ անգամ ստանձնելուց անմիջապես հետո։ Վենեսուելայի խորհրդարանը, հիշեցնեմ, հունվարին Խուան Գուայդոին հրճակեց երկրի ժամանակավոր նախագահ, ում աջակցություն են հայտնել Միացյալ Նահանգները, Լատինական Ամերիկայի երկրների և Եվրամիության անդամ երկրների մեծամասնությունը։ Մադուրոյին օրինական նախագահ են համարում Ռուսաստանը, Չինաստանը, Կուբան և Մեքսիկան։ Հունվարին Վենեսուելայում կայացել էին նախագահական ընտրություններ, որոնցում հաղթել է Նիկոլաս Մադուրոն, երկրի խորհրդարանը հրաժարվել է ճանաչել քվեարկության արդյունքները։ Ազգային ժողովի խոսնակ Խուան Գուիդոն հայտարարել է, որ Մադուրո իշխանությունը ապօրինի է և ինքն իրեն հրճակել է Վենեսուելայի միջանկյալ նախագահ։